Դեպ եւս մեկ անգամ ցավով պետք է նկատենք, որ մեր քաղաքում ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող կոթող չկա, եւ ապրիլ 24-յան միջոցառման մասնակիցներն ամեն տարի նրանց հիշատակը ոգեկոչում են մեծ հայրենականում զոհվածների հուշակոթողի մոտ։ Անմեղ զոհերի ոգեկոչման արարողության մասնակիցները ծաղիկներ դրեցին զոհվածների հուշարձանին, դրանով իրենց տուրքը մատուցելով 1.5 միլիոն զոհերի հիշատակին։ Եկելենք մի ծաղիկ տնենք հուշարձանին, հարկենք մեր բոլոր գնացածներին եղերնի, երբ հիշում եմ իմ մեծ ադեին, 17-ը շնչի ընտանիքից մնակ ինքներ պրծել, ազատվել։ Ու նա իր կենդանության օրոք 44 թորու ծոր ուներ։ Նա ասում էր, որ այ իմ պայքարն էլ է սա, այդ կեսերուն տամ, որ աջեն։ Այնուհետև մարտն ու մշակույթի պալատում քաղաքի դպրոցականների ուժերով կազմակերպվեց գրական գեղարվեստական կոմպոզիցիա, նվիրված մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Հնչեցին երգեր, եղեռնի նվիրված հայ բանաստեղծների ստեղծագործություններ։ Սև արաբների շեգանապատին, օրը ցերեկով եւ ոչ թե այս սերունդն է, որ ապրելով ու արարելով ապացուցում է հայի մեծ ներուժը, չմոռանալով անցյալը, նա կերտում է ապագան։